հագում ենք աչքերը, խորը շունչ ենք քաշում և դանդաղ արտաշնչում ենք, թուլացնում ենք բոլոր մկանները ու զգում, ինչպես է խաղաղվում մեր մարմինը, զգում ենք մեր խորը շնչառությունը, հեռանում ենք մեր սրտի խորքերը, զգում ենք մեր սրտի ռիթմիկ զարկերը, ու մտքով ասում ենք, շնորհակալ եմ Տեր այս զարկերի համար, լույսդ սփռիր Տեր սրտիս մութ անկյուններում, մաքրիր սիրտս տարիների ցավից, տարիների վշտից, լուսավորիր հոգուս մութ անկյունները բոլոր, հանիր շղթաները մտքիս, որ գտնեմ քեզ յուրաքանչյուր բջիջիս մեջ ու լուսարձակեմ Տեր, ու կարողանամ ապրել, լիարժեք շնչել, զգում ենք մեր սրտի ներսում աստվածային լույսը, որը սփռվում է ալիքների տեսքով, տարածվում մեր սրտի սահմաններից դուրս, ողողում է ամբողջ աշխարը, մայր երկիրը, աստվածային լույսը, մաքրում է մայր երկրի վերքերը, ու իմ սիրտը թևեր է առնում, թրչում է քո լույսով Տեր, ես սիրում եմ, ես առողջ եմ, ես խաղաղ եմ, իմ երակներով հոսում է քո սերը։